Շանթ հեռուստաընկերությունը և Վիտամին Production-ը ներկայացնում են։ Եթե դու մեր առաջին եթերից հետո մի շաբաթան նստած տանջվում ու մտածում ես, ասում ես, այ մարդ, այդ սպորտ կլաբը տենաս սրանք ռուսական կամ ամերիկական որ հաղորդումից են, թե ասեմ, անիմաս ժամանակ մի ծախսի սպորտ կլաբը մաքուր հայկական հաղորդումա, ֆորմատը մենք ենք հորինել ու ընդհանրապես տխած չի, տխածը Women's Club-ն է, բարի երեկո բոլորին! Հունիս ամսվա սկզբին ճանաչված երկրների ֆուտբոլի Եվրոպայի առաջնությունը տեղի ունեցավ Արցախում, որտեղ մասնակցում էր Արևմտյան Հայաստանի հավաքականը։ Ձեր բարձր ծափարությունները ներկա այստեղ ուզում եմ հավելել Արթուր Եդիգարյանին, Դավիթ Մանոյանին ու Աղվան Դավոյանին։ Երբևէ դուք ձեզ փորձել եք մեկնաբանի դերում, որ դուք մեկնաբանեք ֆուտբոլային հանդիպում, փորձել եք։ Դարպասապա փորձես ուշեր, որ բզել չկա, բայց ֆուտբոլային տերմինատորը հարված է Քիմ Քարդաշյանի յետուքի նման շատ դիպուկ ու ուժեղ։ Արթուր ջան, հլը մի րոպե, հոպ։ Մեր բոլորի շատ լավ ընկեր դերասանուհի Տոմա Պետրոսյան։ Շամարտը Արցախում ո՞նց եք ասում։ Բարբա։ Մոսկվայում եք ապրում։ Իսկ ծանրամարտը։ Տիժոլա ատլետիկա։ Ռուսերեն են պրոստա։ Պրոստա լավ ռուսերեն է։ Իսկ հետաքեր գոլ խփելուն ինչ են ասում։ Թխե։ Օ, երկրորդին անեց։ Բոլորիդ կողմից շատ սիրված երգչուհի Սոնա Ռուբենյան։ Կխնցկեմ քեզ մեջ ելած, մի երթար երթար երթար, մնա գրկիս մեջ մնա, գրկիս մեջ մնա մնա։ Սուպեր Սատկով։ Super Zaco, soups and coops in Morocco. Why we keep a gangster? I move like a vato. I am the queen, you the queen. Sport Club. Կիրակի ժամը 21-ին Շանթի եւ Շանթ պրեմիումի եթերում։ Առաջին անգամ Հայաստանում Լաստա ֆուտբոլ, հենց հիմա Sport Club-ում։